ավելի ճիշտ այդ հարցին կպատասխանի հանձնախումբը, որովհետև իրենք են զբաղվել, իդեմս պարոն Աղվան Վարդանյանի, ես մանրամասնորեն շատ չեմ տիրապետում, բայց նորից իմ շնորհակալություն եմ հայտնում այդ մարդկանց իրենց պատրաստականության համար։ Կարծում եք նման նախադեպ ունեցել ենք իդեմս Մակոսահակյանի անձնական երաշխավորության, կարծում եք այս անձնական երաշխավորությունը պես կդավերալվի Սահակյանի, Վարդգազի Ղուկասյանի, բայց նաև նախադեպին շարունակել է այն, որ երևույթային երաշխավորությունը ընդունող դատավորը Դավիթ Գրիգորյանը հետապնդվել է դրանից հետո, նրա լիազորությունները կասեցել, այսինքն նաև ունենք դրա հետևանքը։ Հիմա Եկին Աննա Դանիբեկյանը իհարկե պետք է հաշվի առնի, որ նաև իրեն կարող է, և վստահ եմ, որ այն ինչ արվել է Դավիթ Գրիգորյանի հանդեպ, հենց նրա համար արվել, որ հետագա դատավորները իրենց աչքի առջև ունենան այդ օրինակը և վախենան այդ ամենից։ Ինչ բուրում է նախապատրաստական, ինչ բուրում է այդ աշխատանքների և կգաղորդ մանրամասներ ինչ չեմ կարող ասել, դա երևի արդեն փաստաբանները ավելի ճիշտ կասեն, երբ է դա հնարավոր, ընդհանրապես չեմ տիրապետում մանրամասներ։